Գերա Մամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մամարացին ձեզ կզարմացնի իր մտածմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեապոլիտանական հավաքածուին։ Բարձ ձեզ երեխեք, ո՞նց եք։ Շատ լավ, դուք ո՞նց եք։ Տրամադրությունը։ Արտակարգ։ Ուզում ենք շատ պարզ է, մի քիչ պիտի լինի, բայց շատ չլինի, որ չխանգարի, որովհետև փորձը ցույց է տալի, որ այդ ուզմունքը, եթե սկզբում չկա, բեմ բարձանալուց արդեն սենց են, որ կաշկանդվում են, ու սկի կես չափով էլ չեն ելույթ ունենում, չեն կարողանում, ինչքան որ նախատեսել են։ Դրա համար այդ շատ կարևոր փաստ է, հա։ Սենց ուրախ, ինչքան հարավոր է ձեզ սենց տրամադրեք, ես եկ օգնեմ ընթացքում, որ մաքսիմալ լավ ելույթ ունենաք, հա։ Շնորհակալություն ինձ։ Վերջ։ Դե հաջողություն բոլորին։ Ես Բեգլանյան Սիլվիան եմ, 21 տարեկան, Երևանից, սովորում եմ Գեղարվեստի պետական ակադեմիայի 4-րդ կուրսում և միաժամանակ աշխատում եմ որպես գրաֆիկ դիզայներ։ 16 տարեկանից երգում եմ և մոտ 3 տարի ստացել եմ գիտարի դասեր։ Դեռահասության տարիքին երազում էի դառնալ ռոկաստ, ունենալ ռոք բենդ, էլեկտրոգիտար նվագել և այդ երազանքին հետևելով առաջի դասերս գիտարի ստացա կլասիկ գիտարի վրա և ժամանակի ընթացքում չնկատեցի, թե ինչպես սիրահարվեցի կլասիկ և ակուստիկ գիտարների հնչողությանը և կարծում եմ վերգտա ինձ ռոք, փոփ ռոք ու քանթրի երաժշտական ոճերում։ Սկսեցի ստեղծագործել, ունեմ հեղինակային երգեր և ուրիշ այլ ասպարեզում ինձ ուղղակի չեմ պատկերացնում, քան երաժշտությունը։ Ես չգիտեմ, համակարգչի դիմաց ամեն օր այդ նստելուց, ժամերս այնտեղ անցկացնելուց զգում եմ, որ կորցնում եմ ինձ ու այդ պատճառով որոշել եմ փոխել կյանքը։ Ոնց որ ամեն օրի ավանդույթ, այսօր էլ խնդրում եմ բոլորը ձեռքով արեք հիմա։ Ինչ է այդ անում։ Ձեռքով արեք։ Մերսի։ Խնդրում եմ լավ երգեք էլի երկու հոգի։ Բարև ձեզ։ Ձեզ էլ բարև։ Շատ գեղեցիկ ատեսքը ձեր այսօր։ Շատ շնորհակալ եմ։ Երեք էլ էր լավ։ Ուզում եմ իմանալ երգի հետ ինչ կապ ունեք, ինչով եք զբաղվել։ Վոկալի հետ կապված մի քանի ամիս ստացել եմ դասեր, այդպես չի, որ դենց միշտ երգել եմ, պարապել եմ, ավելի շատ սիրողական մակարդակի վրա է, բայց ուզում եմ դա ավելի պրոֆեսիոնալ մակարդակի հասնել, որ հա, դե պետք է մի տեղից սկսել, եկել եմ այստեղ, որպեսզի սկսեմ, փորձ ձեռբերեմ և… Դե հիմա ուրեմն զարմացրեք մեզ, միայն թե ասեք ինչ եք… Երգելու եմ Knocking on Heaven's Door, Guns N' Roses-ի instrumental-ով.
Սիլվիա, շատ գեղեցիկ կեք նաև ըմբեմում, շատ գեղեցիկ էր ամեն ինչ, միայն էլի հասանք են խնդրին, որ համարյա թե բոլոր մասնակիցները փչացնում են ամեն ինչ իրենց համար, երբ սկսում են ավելորդ այդ մելիզմները ու այդ ամեն ինչը անել։ Հասկանալի է, սիրողական մակարդակի ամեն ինչ եղել, շատ անկեղծ եք իրականում այսօր, պարզ ասեցիք այն ինչ որ կա, կա նաև ինչ-որ լավ կողմեր, բնականաբար, կա նաև ինչ-որ տվյալ, որը շատ հուն վիճակում է, պետք է անընդհատ, ինչ-որ էփել, ուղղակի ժամանակի խնդիրն է, ես հիմա պետք է հասկանամ կոնկրետ ինքս իմ թիմի համար, այդ ժամանակը ինձ կհերիքի, որպեսզի մենք ստանանք այն, ինչ որ ես պատկերացրեցի։ Մենք ես տարիներով ժամանակ կտանք։ Ես ճիշտ ասած կերպարդ եմ հավանել շատ, բայց ցավոք սրտի երկելը շատ, անգամ սիրողական այն կողմում է սիրողականի։ Այնքան գեղեցիկ է իսկապես, որ շատ քանթրիոտ, ռոկոտ, չգիտեմ, ինչ-որ կելցկի բան եմ ձեր մեջ տեսնում, բնությունն է շատ ձեզ մեջ, ինձ թվում է, որ դուք պիտի ստեղծագործեք, երևակայի առաջ գնաք, բայց ապագայում։ Շատ լավ։ Ձեր ձայնը շատ կսազի ակուստիկ գիտարի հետ, ուղղակի եսպես նստած ինքը շատ օդային, աուրային, ահա։ Կներեք, ես իրականում պատրաստում եմ այդպես ելույթ ունենալ, այդ Knockin' on Heaven's Door, ես պատրաստում եմ գիտարով նվագել երգեր, որտեվ այդպես ավելի բնական եմ, այդպես ավելի ճիշտ եմ ես իրան զգում, հա։ Բայց քանի որ նախագծի կանոնները փոխվել էին եւ ես դա վերջում իմացա, այդպես արդեն։ Չէ, կանոնները չեմ փոխել, մեզ մոտ բանը X factor։ Միայն խմբերին է թույլ։ Թույլատրություն կա միայն խմբերին գործիքով ելույթ ունենալ, անհատական չեն լինում։ Ամեն դեպքում ես նկատում եի ոչ թե ելույթի համար, այլ առհասարակ ձեր ձայնը շատ ակուստիկ տպավորություն է թողնում ու ինքը ակուստիկ գիտարի հետ կամ ինչ-որ ակուստիկ գործիք է դաշնամուրով թեկուզ, բայց հեղինակային վիճակի մեջ շատ գեղեցիկ, բավարար տպավորություն կթողնի, կհուզի, բայց մրցութային չի ինքը։ Ինքը շատ ավելի իրականում չեմ իրան ցածրացնում, երևի ըստիս ավելի եմ բարձրացնում ավելի, որովհետև շատ իմ շատ սիրած կատարողներ եւ երաժիշտներ ոչ մի մրցույթում ոչ մի այո չեն ստանա։ Ես ձեզ ցավոք մեր մրցույթի համար պետք է ոչ միայն կոկորդն է կարևոր, նաև աչքերը, բավացքը եւ ամեն ինչը։ Ու այս փախած ֆանտաստիկ մելիզները, որ գալիս է ձախից, իմ եւ քո աչից։ Ձեր զինվորական մոտեցում երգի։ Ինչո՞ւ սենց «Բրավ»։ Մեր աչքի առաջ պարապում եք դուք այն երգը, որ պետքա երգեք ու տենց էլ չերգեցիք։ Հոգնեցիք ընթացքում։ Հետո ասում ես ինչ ծանրաբերված եք։ Բայց սենց բաները սանում։ Ինչ է ձեզ դուր չեկավ ձեր կատարումը։ Ոչ մի բան։ Ուղղակի կոպիտ էր հնչում ձեր մոտից։ Սենց ինչ որ։ Կա մի բան։ Դուք ամեն ինչ կարող եք տենց երգեր, օրինակ խոսքի։ Հայնարո ջան, հայնարո, ասենք, եթե եղավ հայկական, բայց ասենք էլի ձեր երգերա ոչ։ Ես չտեսա ձեր մեջ այդ X-ը եւ այդ իսկ պատճառով ասում եմ ոչ։ Ձեզ խանգարում էր այն մելիզմատիկան, որը խանգարեց նաեւ բոլորիս։
Այս ախր տենց փորձված մարդու երկեցողություն չէ, էլի։ Շատ ծանր երկեցիկ, այնքան ծանր, ծանր։ Տենց հեշտ չի ուղում այս խնդիրները։ Դուք 16 տարեկանակ սիրում եք երգել։ Լավ երգեք, եկեք մեծ հաճույքով դες մյուս անգամ կասեմ այո։ Գործիքավորումը Գարիկինն էր։ Մոռացի մեզ, դու միշտ լինելու ես մենակ բեմում։ Դուք շատ գեղեցիկ աղջիկ եք։ So beautiful. Ես միշտ Եմ պայն եմ ֆայմում, որ այդ պետք ասել, երբ որ Շուշանիկն է աղջիկներին կողմ դնում է տանը։ Ես ասում, օրենքով 3 տղա նստած են ստեղ, ո՞նց է մի Շուշանիկը ֆայմում։